Հանուն հոր եւ որդու եւ Սուրբ Հոգու, ամեն։ Պարզ մեր Տիրոջը Հիսուս Քրիստոսին, սիրելի քույրեր եւ պայրներ, այս խաղաղորվա համար, այս պաշտանունքի համար շատերը երևի թե չեն հասկանում պաշտանունքի գինը, դրա համար կարծես թե անտարբեր են մոտենում, միշտ կամ բացակայում են, կամ չեն գալիս, բայց այն մարդիկ, որոնք հասկանում են Աստծուն պաշտելու, Աստծուն փառաբանելու գինը, եւ այն մարդիկ, ովքեր գիտակցում են, որ մենք ամեն օր կարիք ունենք Աստծո, այդ մարդիկ միշտ սիրահոժար սրտերի մեջ ուրախությամբ գալիս են Տիրոջ աղբյուրը սիրելիներ։ Այսօր մի հետաքրքիր տեղ ենք կարդալու, Աստվածաշունչ գրքից կարդալու ենք Հովի գիրքը, առաջի գլուխ։ Մեզանից շատերը երևի թե կարդացել են այս գիրքը, բայց այսօր ուզում ենք մի փոքր հետաքրքիր ձևով նայենք այս գրքի առաջի գլխին, սիրելիներ։ Հանուն հոր եւ որդու եւ Սուրբ Հոգու, ամեն։ Սատանան հովը կփորձե հուս երկրի մեջ հով անունով մի մարդ կար։ Այն մարդը կատարյալ ու արդար եւ աստվածավախ էր ու չարությունից հետ էր քաշվում։ Նրան 7 տղա ու 3 աղջիկ ծնվեցին։ Նրանց ստացվածքը 7000 ոչխար ու 3000 ուղ եւ 500 զույգ ես ու 500 մատակ էշեր ու խիստ շատ ծառաներ ուներ։ Այն մարդը բոլոր արևելցիներից մեծ էր։ Նրա տղակը կերթային ու ամեն մեկը իր օրը տուներին հաց երույթ կնեին։ Եվ մարդ գրկելով 3 քույրերին էր կանչելով, հրավիրում էին, որպեսի իրենց հետ ուտեն ու խմեն։ Երբ հացկերույթի օրերը կլրանար, հովը կանչել կտար նրանց ու կսրբեր, և առավոտ շուտ ելնելով անոնց ամենքի թվով ողջակեցներ կմատուցաներ, որովհետև ասում էր հովը, կարելի է, որ մեղ գործեցին, կարելի է, որ տղակս մեղ գործեցին ու սրտերի մեջ Աստծո հայեցին, միշտ այսպես էր անում հովը։ Արդ մի օր Աստծո որդիները գնացին Տիրոջ առջև կանգնելու, Սատանան էլ գնաց նրանց հետ։ Տերը ասեց Սատանային, որտեղից ես գալիս։ Ու Սատանան պատասխան տվեց Տիրոջը ու ասեց, երկրի վրա շրջելուց ու նրա վրա պտտելուց, Տերը ասեց Սատանային, իմ հոգ ծառայիս լավ ուշադրություն դարձրիր, երկրի վրա նրա պես կատարյալ և արդար, աստվածավախ ու չարությունից հետ քաշվող մարդ չկա։ Սատանան պատասխան տվեց Տիրոջը ու ասեց, «Միթե հոբը ձրի է Աստված պաշտում, չէ՞ որ դու նրա ու նրա տանը և նրա ամեն ունեցածների շուրջը ցանկով պատեցիր, նրա ձեռքերի գործերը օրհնեցիր ու նրա ստացվածքը երկրի վրա շատացրեցիր, հիմա ձեռքդ երկընտրու ու նրա ամեն ունեցածին դիպչիր ու պիտի տեսնես, թե ինչպես քեզ պիտի հայոյի»։ Տերը ասեց Սատանային, «Ահա, անոր ամեն ունեցածը քո ձեռքդ եմ տալիս, միայն թե իրեն վրա ձեռք չերկարցնես»։ Այն ժամանակ Սատանան Տիրոջը առջև են գնաց։ Օրմը հոբի տղակն ու աղջիկները իրենց մեծ եղբոր տանը մեջ ուտեին ու գինի կխմեին, պատգամավերներ եկան հովին ու ասեցին, «Երբ եզները կհերկեին ու մատակեշերը անոնց քով կարածեին, սեբայացիները հարձակվեցան ու զանոնք առին ու ծառաները սուրի բերնեն անցուցին. Միայն ես ազատեցի ու եկա, որպեսի քեզ պատմեմ»։ Երբ Անիկա տակավին կխոսեր, ուրիշ մեկն էլ եկա ու ասեց, «Երկնքեն Աստծո կրակ իջավ ու հոտերն ու ծառաները այրեց ու զանոնք սպառեց, և միայն ես ազատեցի ու եկա, որ քեզ պատմեմ»։ Երբ Անիկա տակավին կխոսեր, ուրիշ մեկն էլ եկավ ու ասեց, «Քավդեացիները 3 գունդի բաժանված ուղտերի վրա հարձակվեցին և զանոնք առան ու ծառաները սուրի բերնով անցկացրեցին, միայն ես ազատվեցի ու եկա, որպեսի քեզ պատմեմ»։
Երբ Անիկա Տակավին կխոսեր, ուրիշ մեկն էլ եկավ ու ասեց. Երբ տղաքդ ու աղջիկներդ իրենց մեծ եղբորտան մեջ կուտեին ու գինի կխմեին, ահա անապատի մեծ հովմը եկավ ու այնպես զարկեց այն տանը, որ անոնց վրա փլվեց ու անոնք մեռան. Միայն թե ես ազատվեցի ու եկա, որպեսի քեզ պատմեմ. Այն ժամանակ հովը ելավ, իր պատմությանը պատրեց և գլխի մազերը կտրեց ու գետին ընկնելով երկրպագություն պագություն արեց ու ասեց, մորը սարգանդից մեր կելա ու այնտեղ մեր պիտի դառնամ, Տերը տվեց ու Տերը առավ, օրհնյալ լինի Տիրոջ անունը. Այս ամենի մեջ հովը չմեղանչեց ու Աստծո դեմ անզգամություն չարեց, ամեն։ Շատ հետաքրքիր մի հատված է, սիրելիներ, և շատ հետաքրքիր մի գիրք, այս հովի գիրքը, որ դու գնաք տուն ամբողջությամբ կարդալ, ուղղակի ապշեցուցիչ մի պատմություն, սիրելիներ։ Եվ երբ որ ես նայեմ այս հատվածը, կարդում եմ, ես մտածում եմ, ինչքանով այս հատվածը, այս պատմությունը իրական այսօր, և արդյոք այս պատմությունը մեր կյանքի մեջ ինչ առնչություն ունի։ Արդյոք էլ մեր կյանքում կան այս տեսակ մարդիկ, արդյոք իրավիճակներ կան, որ հետո, եթե կայլա, վերջում, և այս ամենը կարծես թե մեր աչքերի առջև է սփռվում, սիրելիներ, ես ուզում եմ, որ միասին փորձենք նորից ընթերցենք քայլ-քայլ և հասկանանք, թե ինչպես կարելի է Աստծո խոսքը այսօր ընկալել և մեր կյանքի մեջ իրագործել, կատարել։ Տեսնում ենք, որ Աստվածաշունչ այս հով գրքի հեղինակը մեզ ասում են, որ անհայտ է, սիրելիներ, մենք չգիտենք ով է գրել, բայց մի բան փաստա, որ այս հովի պատմությունը զուգահեռ մի պատմություն է այդ դարի մեջ, այն ժամանակ է տեղի ունեցել, որտեղ իսրայելացիները Եգիպտոսում են եղել և այդ ժամանակի համահունչ մի պատմություն է, սիրելիներ։ Եվ երբ որ կարդում ենք, ասում են, որ հուս երկրի մեջ էր, մի երկիր, որը Պաղեստինից ոչ շատ հեռու է գտնվում, այդ երկրի մեջ ապրում էր այս մարդը, որի անունը Հոբ է։ Հոբը տարբեր թե եբրայերենից թարգմանված նշանակում է աղաղակող, և ասում է, այդ Հոբը ապրում էր այդ երկրի մեջ, և շատ զարմանալի է, որ այդ մարդկանց աչքի առջև գրքի հեղինակը, Հոբ գրքի հեղինակը 4 կարևոր և մեծագույն գնահատականը տալիս է այս մարդուն։ Առաջին ինչ ասում, ասում է, այս մարդը կատարյալ էր, առաջին, երկրորդ ասում է, արդար էր, երրորդ ասում է, աստվածավախ էր, և չորրորդ ասում է, չարությունից հետ էր քաշվում։ 4 մեծ բան, սիրելիներ, կատարյալ, արդար, աստվածավախ և չարությունից հետ քաշվող։ Եթե այսօր այս 4 մեծ արժեքները, հոգևոր այս սկզբունքները, հա, այս ժառանգությունը մենք մեր մեջ պահենք, հավատացեք, մենք էլ կլինենք այդ տեսակ մարդիկ, կատարյալ, արդար, աստվածավախ և չարությունի հետ քաշվող։ Այսօրվա մեր երկիրը ինչի է այս վիճակի մեջ, սիրելիներ, որովհետև այս 4 կետերը կարծեք թե չկա, մարդկանց մեջ դադարել են։ Մենք այսօր շատ հեշտությամբ իրար դեմքի ենք նայում, մենք իրար աչքին կատարյալ կարող է Երևանք թվան, մենք իրար առջև կարանք շատ լավ մարդիկ լինեն, բայց իրականության հետ դա երբեք չհամընկնի։ Քիչ հետո կտեսնենք մարդկանցից բացի ով է հովին գնահատական տալիս, ինչ է նշանակում կատարյալ, սիրելիներ։ Երբ որ ավետարանը, երբ որ հեղինակը հովի մասին ասում է, որ հովը կատարյալ, արդար, աստվածավախ և չարությունից հետ մնացող մարդ է, սա չի նշանակում, որ հովը մեղ չուներ, մեղ չէր գործում, ոչ, սիրելիներ, ամեն մարդ էլ մեղ կա գործում, սա նշանակում է, որ հովը մեղավոր էություն ունենալով հանդերձ ինքը ձգտում էր կատարելության ճանապարհ անցնել, ինքը ձգտում էր հավատքով լեցուն մի ճանապարհ անցնել, և նույն այսօր մեր կյանքի մեջ է, սիրելիներ, մենք ամենքս կանչված ենք կատարյալ լինելու։ Հիշում եք ավետարանի մեջ, սիրելիներ, Հովանեսի, Մատթեոսի ավետարան, 5-րդ գլուխ, 48-րդ տունն եմ ուզում ընթերցել, տեսեք ինչ է ասում, 48-րդ տունը, ասում է, որ ուրեմն դուք կատարյալ եղեք, ինչպես ձեր երկնավոր հայրն էլ կատարյալ է։
Հիսուսը այս ուսուցումը տալիս էր թշնամիները սիրելու պատմության մեջ եւ վերջում ավարտում էր այս խոսքերով, ասում էր դուք կատարյալ եղեք։ Ուզում եմ որ ուշադրություն դարձնեք այս խոսքին։ Հիսուսը ասում է դուք կատարյալ եղեք։ Եղեք բառը մեզ ահված։ Չի ասում ես ձեզ կատարյալ կդարձնեմ։ Աստված մեզ կատարյալ է դարձնում, բայց այդ եղեքը մեզ ահված, ես պետք է ջան խանեմ, որպեսի գամ սրբության ճանապարհի մեջ, ջան խանեմ, որպեսի կարողանամ ճիշտ ապրեմ, սիրելիներ։ Մարդը քրիստոնյաներ կան, սիրելիներ, ձեռքերը ծալում նստում են, ասում են Աստված ջան, դե ինձ սրբացրա։ Եթե դու ոչ մի գործնական քայլ չանես, եթե դու քո մեղքերը չես խոստովանում, Աստված ո՞նց քեզ սրբի։ Եթե դու ապաշխարության համապատասխան կյանք չես ապրում, Աստված ո՞նց քեզ սրբացնի, ո՞նց քեզ կատարյալ դարձնի։ Մենք գիտենք, որ Քրիստոսի արյունը մեզ մաքրում ամեն տեսակ մեղքից ու ապականությունից, բայց այդ արյան տակ գտնվելու համար ես գործնական քայլ պետք է անեմ, ես միշտ պետք է առաջնորդվեմ Աստծո խոսքով, Աստծո պատվիրաններով, եւ կարողանամ զգտել այդ սրբության արդարության ճանապարհի մեջ մնալ։ Երկրորդ բանը, արդարությունը, ինչպես կարող ենք մենք արդար լինենք։ Մենք ոչ մեկս էլ արդար չենք։ Աստծո խոսքը ասում է, ձեր արդարությունը կեղտոտ մի լաթիա նման, սիրելիներ։ Բայց ասում է, այն արդարությունը, որ ես եմ տալիս Տերը, այդ արդարությունն է, որ մեզ Աստծո առջև կանգնելու իշխանություն է տալիս։ Մեր հավատքի շնորհիվ ասում է, Աբրահամը հավատաց եւ դա իրան արդարություն սեպվեց։ Այսինքն մենք հավատքով Հիսուսին մեր վրա առնելով, Հիսուսին մեր սրտի մեջ կրելով, մենք արդարանում ենք Աստծո առջև, սիրելիներ։ Հիսուսի միջոցով, Հիսուսը մեր մեջ գալով, մենք կարողանում ենք արդարությամբ Աստծո առջև կանգնել։ Եվ խնդրում ենք, որ Աստված մեզ ողորմությամբ նայի, որովհետև եթե մենք ասենք արդար ենք, ոչ մի մեղք չենք գործել կամ չենք գործում, հիշում եք Հովհաննեսի թղթերի մեջ, ասում է դուք սուտ ասաներ։ Դրա համար մենք էլ պետք է աշխատենք Աստծո Քրիստոսով, որովհետև հոբը այդ ժամանակ հավատքով էր քայլում, սիրելիներ։ Եվ հաջորդ բան ասում է, աստվածավախ մարդ է հոբը։ Ինչ է նշանակում աստվածավախ։ Երբ որ մենք կարդում ենք թղթերի մեջ եւ վերջին ժամանակների մեջ թվարկում է, թե վերջին օրերը ինչպես են մարդիկ լինելու, այնտեղ մի հետաքրքիր բառ ասում, ասում է վերջին օրերը մարդիկ պետք է լինեն ավելի հեշտասեր, քան թե աստվածասեր։ Այսօր մարդիկ վազում են հեշտության։ Այսօր շատ քրիստոնյաներ կներեք ամոթելը ասել, իրենք չեն ուզում տանջվեն, քրտնեն, իրենք չեն ուզում չարչարանքով մեկին ծնեն։ Գիտեք, շատ հեշտ է նստենք տունը եւ մարդը դեթողա ինձ ավետարանից պատմի, բայց հավատացեք, շատ դժվար է եղել։ Հիսուսի կյանքը նայեն, առաքյալների կյանքը նայեն, ինչքան մարդիկ ընկնում էին տարբեր տեղեր, ավետարան էին քարոզում, մարդկանց խնամք էին տանում, օգնում էին, իսկ մենք այսօր մեզ լավ լինի, տեղս տաք է, հորս կուշտ է, հագուստս կա, մենք տեղներիցս չենք շարժվում։ Մենք մի քիչ մեզ նեղություն չենք տալի, որ գնանք իմ կողքինին էլ ավետարանը պատմենք, այս մարդը կարիք ունի սրան ծառայելու, գնանք այդ բանով էլ օգնենք այս մարդուն։ Եվ տեսնում ենք, որ մենք վարժվում ենք ավելի հեշտասիրության։ Մեր մտքում մենք պատկերացնում ենք, որ մենք հենց պահը կա, ես էս պահը կանեմ, բայց հավատացեք, ամեն այդ ձևի մտածելուց մենք քայլ-քայլ հետ ենք գնում, պահը հիմա է։ Եվ քրիստոնյաները պետք է ամեն օր արթուն լինեն, ամեն օր պետք է ժրաջան աշխատեն Աստծո համար։ Եվ տեսնում ենք, որ այս աստվածավախության համար հենց Հոբի գիրքը ինքը իր մեջ շատ մի հետաքրքիր պատասխան է տալիս, սիրելիներ։ Ասում է, որ ուզում եմ այդ հատվածը նույնպես ընթերցել, սիրելիներ։ Ասում է Հոբի 28-րդ գլուխ, 28-րդ տունը։ Ահա տիրոջը վախն է, իմաստությունը, ու չարությունից հետ քաշվելը, հանճարը։ Եվ առակած գրքերի մեջ մենք շատ տեղեր ենք հանդիպում, թե ով է աստվածավախ մարդը, եւ չարությունից հետ քաշվելը, ասում է, հանճար է այն մարդը, հանճարեղ այն մարդը, ով չարությունից հետ է քաշվում։ Այսօր Աստծուց վախենալը մեր օգուտի համար է, սիրելիներ։ Մարդիկ մտածում են, որ ասում են, ես ոչ մեկից չեմ վախենում, ասում են, ոնց, Աստծուց էլ չես վախենում, չէ։ Մետրոյի մեջ մի անգամ մի կին բերանը բացել, շատ վատ հայությունները արել, ասում,
Մեկ է միացքույր կաղնե ասելա այդ իկին, հոգի ունես տալու աստուն, չես ամաչում, բերանը թագի, այդ կինը մի անգամից դադարել է խոսել։ Ասմա լավ մարդկանցից չես վախում, չես ամաչում, հոգի ես վաղը տալու աստուն, ոնց ես բերանը բացում, մարդկանց առաջ, այդքանի առաջ աստուն անպատվում ես։ Չգիտեմ, դիտավորյալ են անում, թե տգիտությամբ են անում, բայց շատ վատ բան է աստուն չվախենալը, շատ վատ բան է։ Մենք միշտ պետք է վախենանք աստուց, ինչու՞, որտեղ Մատթեոսի ավետարանի մեջ Տերն էլ ինքն է ասում, սովորացնում է մեզ, ումից վախենալ։ Ասում է, մի վախեցեք այն մարդուց, ով իշխանություն ունի ձեր մարմնի վրա, այլ վախեցեք այն մեկից, ով իշխանություն ունի թե ձեր մարմնի և թե ձեր հոգու վրա, այդ մեկը Աստված է։ Սատանան կարա, քիչ հետո կտեսնենք ինչ էլ կարա անի, ինքը կարա շատ շատ մեր մարմինը հիվանդացնի, մեր վրա հարձակվի, մեր ունեցվածքը վերացնի, քիչ հետո կանցնենք, բայց ինքը չի կարա այդ հոգուն տիրի, չի կարա այդ հոգուն իշխի, եթե ես թույլ չեմ տալիս կամ եթե Աստված թույլ չի տալիս։ Մենք պետք է միշտ վախենանք Աստծուն, որովհետև հոգին ու մարմինը գեհեն ուղարկող Աստված է, ինքը կարա ձեռքը քաշի, մենք եթանք ոտով գլխով կորենք, եթե մենք դարձի չգանք, եթե մենք չապաշխարենք, իր պատվիրանի համեմատ չապրենք։ Եվ Հովի համար վերջի բան ասում է, չարությունից հետ քաշվող մարդ էր Հովը։ Այսօր մարդիկ կան, շատ են սիրում չարություն անել, սիրելիներ, թե երեխաները, թե մեծերը, ընտանիքների մեջ, գիտեք, մեծ մարդ, հլը ուշք ու միտքը չարություն անելն է, երեխեն իրան է նայել, շատ զարմանալի է, սիրելիներ, բայց Հով ասում է, չարությունից հետ էր քաշվում, ինչ չարություն էր սրան։ Մարդիկ կան այսօր տարբեր տեսակի կախարդություններ, գուշակություններ, չգիտեմ, ավանդապաշտական ձև երկերպարներ են հանում, հնարում և մարդկանց ներքաշում են դրանց մեջ, բայց Հովը տեսնում ենք այդ ժամանակի մեջ, Հովի ժամանակ են, կրապաշտությունը շատ շատ տարածված էր և մարդիկ կուրքերի են պաշտում, բայց Հովը այդ կրապաշտությունից զերծ էր մնում, ինքը ճանաչում էր միակ ու ճշմարիտ Աստծուն և զոհ էր մատուցում այդ Աստծուն։ Տեսնում ենք, որ ավետարանը Աստծո խոսքը ասում է, որ Հովը շատ զարմանալի մարդ էր, ինքը ասում է, շատ ստացվածք ուներ, և ասում է, այդ արևելքի ժողովրդի մեջ ամենա հայտնիներից մեկն էր, իրանցից ասում է, մեծ մեկն էր։ Հովի ժամանակ, սիրելիներ, շատ կարևոր էր, որ ասեն, այս մարդ այսքան ոչխար ունի, այսքան ուխտ ունի, ես ունի և այլն, մարդուն ճանաչում էին, մարդուն մեծությունը ճանաչում էին, հասկանում էին այդ մարդուն իրա ունեցվածքով, իրա հարստությամբ։ Այսօր կարծեք, թե մեր մոտ նույն բանն է կատարվում, ի տարբերություն իրանց, ասում են, ես ինչը գիտեք, քանի գործարաններ ունի, ավտոներ ունի, խանութներ ունի, և մենք մտածում ենք, թե այդ մարդը տիտանական մեծ մեկն է, բայց Հով է այս հարստությունը ինքը ձեռք էր բերել Աստծո շնորհով, և այս հարստությունը ինքը ծախսում էր աղքատներին օգնելով, սիրելիներ, դրա համար Աստված օրհնում էր իր հարստությունը։ Իսկ այսօր մեր հարստներին նայեք, քծիկ մեռնում են, ով է իր փողը ծախսում, որ մի հատ մանկատանը գնա օգնի, ով է փողը ծախսում աղքատներին, փողոցներից բոմժերին հավաքի տանի մի օր կերակրի, ով է փողը ծախսում ուրիշ ինչ ասենք, իր հարազատներին, բարեկամներին օգնի, այսօր մենակ իրանց ունենան, անունները մեծացնեն, բայց Աստված հեշ դրանց էլ չի ճանաչի վաղը, և այդ հարստությունը վաղը ոնց որ դիզում են, Տերը ինչ ասում, ասում է, այդ գողերը, ցեցերը ուտելու են, ապականվելու են, գնա վերջ, կամ այդ մարդը մեռնելու է, գնա, այդ ունեցվածքը գնալու է սրան, նրան և այլն։ Էսը, բայց Հովի ձեռք բերված հարստությունը, սիրելիներ, որը տիրոջից էր, ինք այդ հարստությունը ծառայացնում էր նորից մարդկանց, և ինքը արևելքի ժողովրդի մեջ համարվում էր մեծ մեկը։ Մի քիչ հետո, որ գնում ենք առաջ, տեսնում ենք, որ սիրելիներ, այս Հովը տղաներ ու աղջիկներ ուներ։ Հետաքրքիր է, որ Հովի երեխեք մեր հայերին շատ նման են, այսօր հայերը ամեն մի առիթման են գալիս, որ քեփ հարսանիք ուրախություն ամեն, լավ բան է ուրախությունը, բայց տեսնում ենք, որ սրա երեխաները ամեն օր ինչ-որ օրեր կան, հավաքում էին իրանց մեծ եղբոր տանը, և քույրերին էլ կանչելով գալի քեփ էին անում, նայեք ասում է, ուտում էին և գինի են խմում, ուրեմն այդ ժամանակ շատ էին ուտում և խմում և հրախճանքների մեջ գտնվում, և այստեղ չի ասում, որ ինչ-որ մեղքեր էին գործը, ինչեր էին արել, պարզ չի գրված, բայց մենք հասկանում ենք հետևյալը, որ Հովը
Այդ խրախճանքներից հետո հավաքում էր իր այրեքին։ Եվ հավաքելուց հետո ինչ էր անում, կանչել էր տալիս, նրանց սրբում էր, եւ առավոտ շուտ հելնում եւ աստուն աշտանմունք էր մատուցում, զոհ էր անում ամեն մի երեխու անունով, եւ ինչ է ասում, ասում է Հոբը մտածում էր, որ չլինի թե հանկարծ այդ ուրախության մեջ իմ երեխաները ինչ-որ բաներ արած լինեն, որ աստուն հայրություն լինի։ Եվ Հոբը ասում է, միշտ այդպես էր անում։ Հոբը իր ընտանիքի հայրը լինելով սիրելին էր, ինքը կարծես թե բարեխոս էր կանգնում Աստծո և իր սերնդի միջև։ Եվ այսօր մենք էլ, ամեն մեկս էր սիրելին էր, որպես ընտանիքի հայրեր, մայրեր, որպես ծնողներ մենք առաջի պարտականությունը սա պիտի լինի, որ մենք միշտ մեր երեխաների, մեր ընտանիքների համար Աստծուն աղոտ կուղենք, Աստծուն պաշտանմունք մատուցենք մեր երեխաների, մեր ընտանիքների համար։ Իրականության մեջ, ոնց որ Հոբը միշտ մտածում էր, չլինի թե հանկարծ իմ երեխան ինչ-որ վատ բան արած լինի, Աստծուն հայրած լինի։ Եվ ինքը միշտ Աստծուն զոհ էր մատուցում, սիրելին էր։ Եվ ամեն մեկս էլ մեր եկեղեցու մեջ, մեր եղբարակության մեջ, հա, մենք կանչված ենք այս ազգի, այս աշխարհի մեջ Աստված մեզ ընտրել է Հոբի նման կանգնելու և Աստծուն աղաղակելու մեր ազգի համար, մեր երկրի համար, մեր կարիքների համար, մենք ենք այսօրվա այս աշխարհի աղն ու լույսը։ Այն անհավատ մարդը չգիտի, ինքը այսօր մենք պաշտանմունքի ենք, կիրակի օրը մենք եկեղեցում ենք, բայց ինքը աշխարհը վայելում է, ինքը սաղոր առևտուրների մեջ, հաճույքների մեջ դեգերում է, ինքը չգիտի ինչը, բայց մենք ենք կանգնում ամեն անգամ Աստծուն աղաղակում, Տեր Աստված, մեր ազգ եսը, ողորմություն արա մեր ազգին, մեր ընտանիքներին, մեր հարազատներին, մեր բարեկամներին։ Եվ Հոբ այսպես ամեն օր այս բանի հետևից էր սիրելին էր։ Տեսնում ենք, ասում է, որ մի օր Աստծո որդիները գնացին, տիրոջ առջև կայնեցին, Սատանան էլ գնաց նրանց հետ։ Այստեղ Աստծո որդիները տարբեր մեկնիշներ ավետարանի տարբեր բաներ են ասում, կա որ ասում է սրան հրեշտակներն են, Աստծո հրեշտակներն են, կա որ մարդիկ են նաև, բայց այստեղ ասում է, որ Աստծո որդիները, եւ հետո Աստվածաշունչը, երբ որ մենք ընթերցում ենք, հենց Հոբի գրքի մեջ նույնպես պատասխանը շատ հետաքրքիր ձևով է ասում Հոբը, ուզում եմ կարդալ Հոբ 38:7 համարը, 38-րդ գլուխ, 7-րդ համարը, ասում է հետևյալը. Երբ առավոտյան աստղերը մեկտեղ առավանություն կնեին, ու երբ Աստծո բոլոր որդիները ցնծությամբ կաղաղակեին, սա 7-րդ համարն է, ուրեմն այստեղ հետաքրքիր է ասում, որ երբ առավոտյան աստղերը մեկտեղ փառաբանություն էին անում, աստղերը ոնց էին փառաբանություն անում, եւ այդ աստղերի հետ կապված նաեւ Եսայի մարգարեն հետաքրքիր ասում 14-րդ գլուխ, 14-րդ գլուխ 13-րդ տան մեջ, տեսեք ինչ է ասում Եսայի մարգարեն. «Ով առավոտյան ծագող արուսյակ, ինչպես երկնքեն ընկար ու մինչև գետինը կործանեցար, դու որ ազգերը նկում կնեիր, դու սրտիդ մեջ ասել էիր, երկինքը պիտի ելնեմ ու իմ աթոռս Աստծո աստղերեն վեր պիտի բարձրացնեմ, և ժողովի լեռը հյուսիսի քովերը պիտի բնակվեմ»։ Ուրեմն այստեղ էլ հետաքրքիր Եսայի մարգարեն ասում է Աստծո աստղերը, այնտեղ տեսնում ենք, որ աստղերը համատում հրեշտակների հետ, այստեղ Աստծո աստղերը, այսինքն հրեշտակները, հա, և հետաքրքիր է հասկանալ, որ Հոբը հենց դա է ուզում ասի Հոբի գրքի մեջ, որ ասում է Աստծո որդիները, այսինքն հրեշտակները կանգնեցին տիրոջ առջև, Սատանան էլ ասեց գնաց, կանգնեց տիրոջ առջև։ Այդ ժամանակ, Հոբի ժամանակ, Սատանան դեռ իշխանություն ուներ Աստծո առջև կանգնելու, սիրելին էր։ Ինքը շպրտված էր երկիր, երկնքից նետված էր երկիր, բայց տեսնում ենք, որ ժամանակ առ ժամանակ ինքը կարողանում էր ոչ միայն Աստծո առջև կանգնել, այլ Աստծո հետ խոսել և ինչ-որ բաներ ասել։ Եվ հերթական խոսակցության մեջ տեսնում ենք, որ հետաքրքիր մի տեսանկյուն է ասում։ Տերը տեսավ, որ Սատանան էլ է կանգնել իր առջև, Սատանային հարց է տալիս, ասում է, որտեղից ես գալիս։ Ու Սատանան պատասխան տվեց տիրոջ ու ասեց, երկրի վրա շրջելուց ու նրա վրա պտտվելուց։ Ավետարանի մեջ առաքյալները թղթերի մեջ հետաքրքիր բան են ասում, ասում են,
զգուշ եղեք, Սատանան ասում է մռնչացով առուձի պես ձեր կողքերը ման է գալիս, որ տեսնի թե ում կուրտը։ Ուրեմն այս աշխարհի իշխանը, որ Սատանան է ժամանակավորապես, հա, ինքը ամեն անգամ ման է գալիս, պատտվում է։ Տեսեք հետաքրքիրը ասում։ Ասում է ինքը որտեղից էր գալիս, երկրի վրա շրջելուց, ման գալուց եւ նրա վրա պատտելուց։ Տարբերությունը շատ հետաքրքիր է, շրջելը որն է, օրինակ շատ անգամ ասում են գնացել ենք մանգալու, դու կարող ես գնաս մանգաս չնայես կողքերդ ինչը, բայց կարող ես մանգաս լավ ուշադիր նայես տեղ ինչ կա, այնտեղ ինչ կա, ամեն ինչը զննես։ Նույնը Սատանան սիրելիներ, այսօր մանը գալի աշխարհի մեջ առողջ քրիստոնյաներ, որ ինչ անի, իր արբանյակները կենտրոնացնի այդ մարդկանց վրա, իր ուժերը տանի այդ մարդու վրա, որ ինչ անի, փորձի կործանի, քցի։ Դրա համար ինքը ասում է մռնչացող առուցի պես ձեր կողքերը ման է գալի։ Ինչքան մենք մենակ լինենք Աստծուց, ինչքան մենք հերոս լինենք Աստծուց, այնքան ինքը հեշտ է կործանելու մեզ։ Երբեմն քրիստոնյաները ասում են՝ լավ, ի՞նչ կարիք ամեն օր գնամ աղոթքի, եկեղեցի, ամեն օր քրիստոնյաներով հավաքվենք, ի՞նչ կարիք, այս սա է կարիքը։ Որ եթե դու մենակ ես մնում, մանավան, աղոտ չես անում, չես կարդում, տկարանում ես հոգևոր կյանքի մեջ, ինչել ասում ես, ահա, շատ լավ վիճակա, հարցական ու կուրտան։ Եվ դու ընկնում ես ծանր վիճակների մեջ։ Բայց երբ որ դու միշտ միաբանության մեջ ես, քո քուր եղբայրների հետ ես, Աստծո ներկայության մեջ ես, մինչև քեզ կուլ տալի, ինքը ում վրա պետք է անցնի, Հիսուսի արյան ծածկոցի պատնեշի վրայով պետք է քայլ անի, եթե Աստված թույլ տա նոր հարցակի վրա։ Ուրեմն Սատանային հետաքրքիր հարց է տալի եւ ասում է, ինքն էլ ասում է, երկրի վրա է ման է գալիս։ Ուրեմն որ ման է եկել, ինքը լավ տեսել է նե ով կա չկա, ասում է, «Յա, այս հով ով է, այն ինչ ով է, այն ինչ ով է»։ Եվ ուշադիր եղեք, Սատանան ամենքից է տեղյակ։ Աստված հենց հովի մասին է խոսում, ինքը անգիր ինչ է անում, սիրելիներ։ Հովի կենսագրությունը վերում է Աստծո դեմ, հլ ուշադիր նայեք ինչ է ասում։ Աստված ասում է, «Հե, ասում է, իմ հով ծառայիս աղեք ուշադրություն արիր, ուրեմ երբ որ ինքը պատտում է ասենք, ինքը ցած ոտից գլուխ չափում է, «Յա, այս ով է, այս ի՞նչ ձևի հովա, այս ով է, ինչը»։ Ինքը լավ ու Աստված ասում է, «Հը, դե որ ման էր գալի, լավ ուշադրություն դարձրիր ով այդ մարդը»։ Սատանան այդ ինչ է ասում, նայեք հլը։ «Իմ հոբ ծառայես աղեք ուշադրությունների» և Աստված ասում է, «Երկրի վրա նրա պես կատարյալ, արդար, աստվածավախ, չարությունից հետ քաշվող մարդ չկա»։ Ուրեմն, հոբ գրքի հեղինակը այն ինչ որ հովի մասին ասում է, սիրելիներ, նույն հատկանիշները ով ասում հովի մասին Սատանայի առաջ, Աստված։ Հովը Սուրբ գրքի այդ միակ անձնավորություններից մեկն է, որ թե մարդիկ նույն գնահատականը ինչ տվել են, այն ինչ ձևով ապրել է ինքը, այդ նույն բանը Աստված է գնահատում։ Ես այնքան կուզեմ, սիրելի քույրեր եղբայրներ, որ Աստված իրոք մեզ գնահատի ու Աստծո գնահատականը իրոք համընկնի կամ մարդկանց գնահատականը համընկնի Աստծո տված գնահատականի։ Ինչքան վատ է, որ մենք իրար աչքի առջև քույր եղբայր ենք, չէ՞։ Մենք իրար աչքի առջև տեսնում ենք իրար, բայց այն մութ անկյունների մեջ, ծածուկ գործած մեր կռիսական քայլերի մեջ կներեք, Աստված նայում լրիվ ուրիշ բան է տեսնում, ասում է, նոր էս մարդը սրտի տեղ էր իրան դրել, բայց իրականում էս մարդը սա է։ Եկեք հենց ապրենք, սիրելիներ, որ Աստված ցանկացած պահի, երբ որ գնահատական տամ ես, իրոք ինքը ուրախ լինի։ Մենք հիմա ստեղ նստած ենք, բայց մեր հոգու համար իմացեք, երկնքում մեծ պատերազմ է գնում։ Հիմա մենք կարդում ենք այդ պատերազմի մասին, խեղճ հոբը իր համար ապրում էր, հոբը ինչ գիտեր, որ Սատանան ու Աստված հիմա երկնքում խոսում են, իր հարցն է քննարկում, խեղճ մարդը խաբարել չի, քիչ հետո կտեսնեն։ Նույնը մեր կյանքում, մենք հիմա ապրում ենք մեկեորերից մի օր ինչ-որ պատմության մեջ ենք հայտնվում, բայց դու մի ասա, դրա հետ կապված է հետո դեպքեր կան։ Եվ շատ կարևոր է, որ իրոք Աստված մեզ կարողանա այդպես գնահատի։ Ես շատ եմ ուզում, որ ինձանից սկսած մենք իրոք լինենք Աստծո առջև և կատարյալ, և արդար, և աստվածավախ, և չարությունից հետ քաշվող։ Տղաների համար մի քիչ բարդ է, երբ որ տեսնում են վատ վիճակներ, ասում արա դուխով տղա, չես բա գնա իր մի հատ կռվեիր, մի հատ էս անեիր, հենց մի քիչ շրջանչում ես չարությունը, ասում են, ահա, աղջիկա էսի, ռզիկա։ Կամ նույն աղջիկները հենց տեսնում են վատ վիճակներ, բամբասանքներ, էս ինչ, այն ինչ,
Մենք չարությունից հետ ենք քաշում, ասում են էսի հարի հետամնաց աղջիկը, ինքը չի հասկանում կյանքի ինչը։ Աղջիկ ջան, դու էլ պետի ման գաս, մենակ ամուսինդ քիչ է, եւ այլն, եւ այլն։ Ուսեն սատանան ինչ անում, մարդկանց ուզում է ինչ անի, հավասարակշռությունից անի, որ լղոզի էս աշխարի մեջ։ Եվ շարունակում է, սատանան պատասխան տվեց տիրոջը եւ ասեց. Միթե հոբը ձրիակ քեզ պաշտում։ Հենայ աստծո դեմը կանգնել, ինչ սենց աստուն ուզում է համոզած լինի, ուզում է թերթի, որ ասի, դե չի աստծո ջան, ես էլ այդ ամեն ինչ ունենամ, քեզ կպաշտեմ։ Ասում է, միթե հոբը ձրի էր աստուն պաշտում։ Մենք այստեղից կարող ենք հասկանալ, որ այո, հոբը ձրի էր աստուն պաշտում։ Մենք հետո էլ ենք տեսնում, թե ինչ ասում հոբը այս բանի հետ կապված։ Չէ՞ որ դու սատանան նորից աստուն ինչ ասում։ Տեսեք, քիչ առաջ որ ասեցի, հա, ումից հարցնում աստված, դրա կենսագրությունը անգիր գիտի։ Հելենայիք ինչ էր գիտի սատանան, սատանան հոբի մասին։ Ասում է, որովհետև հոբը քեզ ձրի չի պաշտում։ Ինչու? Որովհետև ասում է, դու նրան, նրա տանը, ասում է, նրա ամեն ունեցածի շուրջը ցանկով ասում է պատել ես, նրա ձեռքերի գործը օրհնել ես, ու նրա ստացվածքը, փողերը ունեցվածքը շատացրել ես, ասում է։ Հելենայիք, ուրեմն երբ որ մենք լինենք կատարյալ, արդար, աստվածավաղ, չարությունից հետ քաշվող, աստծո համար մի ակնթարթի հարց է, մեզ հարստություն տա, փող տա, ամեն ինչ տա։ Ինչի համար չի տալիս մեզ աստված, նայում է, տեսնում է, որ հենց մենք այդ մարդը չենք, որովհետև հենց մի քիչ փող է ձեռնես ընկնում, կներեք, նորից եմ ասում, գնում պահում ենք, չենք տալի ոչ եկեղեցում, ոչ աստծուն, ոչ աստծո գործին, այդ փողը հավաքում ենք։ Երկրորդ, փողը ձեռնես ընկնում, արդեն մենք մեզ ունենց ենք պահում շրջապատով, որ հարևանը թող տեսնի, ես այսօր ինչ լիքը տոպրակներով եկա տուն, ես ինչ մեքենան եմ քշում։ Նայ, ձեր ովքերը լիքը սենց մարդիկ, դուք ձեր տներում, ձեր շենքերում միգուցե համեստ կոկիկ ապրում եք, չէ՞, բայց էլ են հարուստ հարևանը միշտ աչքը գցում է քո ձեռքի տոպրակին, միշտ քո արածին, միշտ քո գործին անան, զարմանալի բան է, այդքան ունի էլի աչքը ծակ, նայում է խեղճ քյասիբի մի հատ ծակ կոշիկին կամ մի հատ շորի, ոնց կլինի մի հատ նոր շորը հագես քյասիբը, ուրեմն ամբողջ շենքում թեման դայա, ինչքան փող են իրանք ստանում։ Նայեք, սրանք այսօր մեր կյանքի մեջ է։ Էդվարդ Շվեդիա է գնացել, սիրելին էր աստծո ողորմությամբ, հետաքրքիր այդ շորը ճղած են հագնում, ձեռին հեռախոս կա, ոտավոպի կա քայլում, ջինս հագել, թե չի հագել, ոչ մեկ չի նայում այդ մարդուն։ Հիմա շատ կարևոր է, որ այս վիճակների մեջ, տեսեք, աստված պահում էր հովի տունը, իր ունեցվածքը, ամեն ինչը, և աստված օրհնել էր, ու հոբ այս բանը գիտեր, որ այդ հարստությունը ամեն ինչը աստծուց է իրան։ Եվ հիմա սատանան, երբ որ աստուն հասկացնում, ասում է, դե ձրի ապաշտում, աստված էլ ասում է, դե արի փորձ անեն, տենանք ձրի ապաշտում, թե փողով ապաշտում, այդ ինչի անունները, որ թվարկում է սատանան, հերթով ասում է, թողում եմ, գնա այդ սաղ ինչ անուն, որ տվիր ինձ, տունը, տեղը ունեցված հարստություն, ասում է, ձեռդ են տալիս, գնա ինչ գիտես, սաղ վերացրա, բայց ասում է, իմ հոբ ծառային չգտնես։ Տերը ասեց սատանային, ահա նրա ամեն ունեցվածքը քո ձեռքը տեմ տալիս, միայն իրեն վրա ձեռք չերկնցնես։ Այն ժամանակ սատանան տիրոջ առջևից գնաց։ Ուրեմն տեսնում ենք այդ բանավեճի մեջ, սատանան ինչ է անում, հասնում է այն բանին, որ ասում է, թե արի տենանք, որ ինքը քեզ ձրի չի պաշտում։ Աստված էլ ձեռքը քաշում է հոբի պահպանության վրայից, ամեն ինչի վրայից, ասում է, թույլ եմ տալիս, գնա։ Ուրեմն, սիրելի քույրեր, եղբայրներ, եթե մեր կյանքում մենք նեղության մեջ ենք շատ անգամ ընկնում, կամ ուրախության մեջ ենք, ինչ վիճակի մեջ որ ենք, եթե մենք մեզ հանձնել ենք աստծո ձեռքերի մեջ, եկեք ուրեմն նեղության մեջ էլ աստծուն վստահենք։ Այդ ոնց է, ուրախության մեջ փառք ենք տալիս, Տեր աստված, ես տունս, շորս, երեխես, ընտանիքս, առողջությունս, փառք ես, լավ է, բայց ի՞նչ է, փառքը մի քիչ այնքան է լավ չի հելնում մեր վերանից, երբ որ մի քիչ նեղություն ենք ունենում։ Ինչ է, փառքը վերաներս չի փռում, ավելի բարձր ասենք, երբ որ մի բանը այն չի մեր տան մեջ, հա, ի՞նչ է սենց։ Բայց հոբը տեսեք ինչ է անում, երբ որ աստված ձեռը քաշում է, մի վայրկյանում 4 մեծ դժբախտություն գալիս է հոբի գլխին։ Ինչ է լինում, սիրելիներ, գալիս են, արձակվում են,
ունեցվածքի հետ եզներն են տանում, ծառաներին են սպանում, գալիս երկնքից աստծո կրակն է իջնում, ուրեմն դժվարությունները ոնց է լինում, մարդկանց միջոցով։ Երբեմն մենք էլ որպես քրիստոնյա, անհավատ մարդը, կողքի հարևանը, չիմացած մարդը մեր վրա ճնշում է գործածում։ Եվ մենք հարց ենք տալի, ինչի Աստված ջան, Տեր Աստված ինչի չպահեցիր, բա ես դի սենց եղա, բա ես չէ որ ամեն օր պաշտում էի քեզ, ամեն օր աղոթք է անում քեզ, քեզ տասանորդ եմ տալի, բախի չպահիր ես մարդը, ես գործիս տեղի շեֆը, ես ինչը, էն ինչը, ինչի ինձ նեղացրեց։ Այս հարցերը շատ անգամ չենք բարձրաձայնում, բայց մեր սրտի մեջ ոնց որ ուղենք Աստծուն։ Մյուս բանը տեսնում ենք երկնքից Աստծո կրակն է իջնում, ուրեմն Սատանան իրավունք է ստանում, ինքը լավ զորությունների հետ է խաղում, սիրելիներ, այտենց մի մտածեք թույլ էակը, ինքը կարմա օրն այսօր երկնքից կրակ իջացնի, արա վատ բաներ անի, հրաշքներ անի տեսակ-տեսակ և մարդիկ վախենան, մտածեն այս ինչը։ Ուրեմն տեսնում ենք, որ տարեթներ են կատարվում, Հովի ունեցվածքը տարեթների մի մասը տանում է, այսօր այս տարի մեր խեղճ գյուղացիները տեսեք ինչ վիճակ են, չեն հասկանում ինչը։ Կարկուտը խփում է բերքը, ոտնահարվում է, ցորենը բարի է գնում, Եվանը Եվանում, ոչ մեկ չի մտածում, ասում է այս ինչ եղավ, ոչ մեկ չի ուզում աղոտ քանի Աստծուն կամ խնդրի Աստծո պահպանությունը, որ Տերը իր պահպանիչ ձեռքերով պահի։ Եվ այսօրվա աշխարհի, այսօրվա օդի իշխանը լավ ամեն ձևի մարդկանց վրա ազդում է, և այս տարեշքները, այս ամեն տեսակ իրավիճակները շատ լուրջ տեղեր են տանում մարդկանց։ Նորից տեսնում ենք, հարձակվում են իրա ունեցվածքների տանում, և չորրորդ բանը երեխեքը ավակված ուտել խմելուց, հա, ինչ է լինում, մեծ քամի փոթորի հարվածում տունը քանդում, որդիները, աղջիկները մահանում են։ Ու Հովը մի անգամից մի վայրկյանում 4 տաներ լուր է լսում։ Սիրելի քույր և եղբայր, ինչ ես անում դու, երբ որ քո հոգևոր կյանքի մեջ ծանր լուրեր ես լսում, երբ որ քո կողքը արագ մի վայրկյանում փոխվում են իրավիճակները, ինչ ես անում դու։ Տեսեք, թե ինչ արեց Հովը, սիրելիներ։ Այն ժամանակ Հովը ելավ, պատմությանը պատրեց, գլխի մազերը կտրեց, գետին ընկնելով երկրպագություն արեց։ Այդ ժամանակ, երբ որ պատմության էին ճղում, ի նշան ապաշխարության, ի նշան սխի մազերը կտրելը, զանք այդ ժամանակ մարդիկ, երբ որ նայում են, շատ անգամ նստում են մոխիրի մեջ, գլխին հող էին ցանում, մոխիր էին ցանում, որպես սխո նշան, որ մարդը տեսնի, որ այսի շատ ծանր ցավի դարդի մեջ է։ Մեր մոտ էլ չէ, որ մարդ համահանում, սև են հագնում, սկո շորա, որպես համարվում, սևի մեջ նստում են, տունն է սև դարձնում, որ մարդ հասնի, ասես խեղճ մարդը սկի մեջը, հա, որպես նշան։ Եվ Հովը նույն ձևով այս բանը անելուց հետո ասում է, գետին ընկավ, շորերը պատրելուց հետո այդ ամեն ինչը մի վայրկյանում թողեց, գետին ընկավ, երկրպագեց, և ինչ արեց, ու ասեց, մենք երբեմն Աստծուն երկրպագում ենք, բայց մեր սրտի մեջ հաճություն չկա, որ Աստծուն մենք փառաբանության խոսք ասենք։ Լավ է, կարող է երկրպագում ենք, լավ է, Աստծո առաջ ենք ընկնում, բայց մեր սրտի մեջ համաձայն չենք Աստծո առածի հետ։ Բայց Հովը ոչ միայն երկրպագեց, այլ բերանով դավանում է, ինչ, նայեք ինչ ասում։ Մորս արգանդից մերկ դուրս ելը, ու մերկ էլ պիտի դառնամ, նա հիշում է, որ ինքը ով է։ Ես ով եմ, Աստված ջան, ես ինչ որ ունեի, իմը չէր։ Ես մորս արգանդից մերկ եմ գնալու եմ, երբ որ մարդը մտածում ասենց, դժբախտություն լինի, ուրախություն լինի, ինքը բաչիզկը։ Երկու մեջ մարդ հանդիպում են իրար, մեկը քարոզիչ, մեկն է ճարտարապետ, այս ճարտարապետ այս քարոզիչին ասում է, հլը նայի ձեռքից գործերը, այս ճարտարապետությունը, այս քաղաքը, քարոզիչն էլ ասում, ախպեր ջան, այս ձեր քաղաք եմ գալի, մարդկանց քարոզում եմ երկնքի արքայության մասին։ Մի օր երկրաշարժ անում, այս ճարտարապետը կանգնում քաղաքի դեմը, սիրտը կանգնում, մահանում է, սա ձեռի սարկած գործը փլուզվա, ինքը գիտեր ինքն է, սարքի հետա որ կա։ Քարոզիչներ կանգնում ասում, փառք ես Տեր Աստված, որ այս մարդիկ գնացին երկին, իր գործը հավիտենական էր, սիրտը խաղալ, հանգիր, տելում, գնում ասում։ Հիմա Հովը ինչ ասում, Տերը տվեց ու Տերը առավ, օրհնյալ լինի տիրոջ անունը, և նեղության մեջ ասում է, այս ամենի մեջ Հովը չմեղանչեց ու Աստծո դեմ անզգամություն չարեց, սիրելիներ։
Երբ որ ես ու դու այս վիճակի մեջ ենք լինում, ի՞նչ ենք արում։ Մենք արդյոք երկրպագում ենք Աստծուն, սիրելիներ։ Մենք ասում ենք, թե փառք ես, դու ես տվել, դու ես տալար։ Մենք բաներ ենք կորցնում, բաներ ենք թողնում, շատ անգամ մեր սիրտը դրանց հետ կապված է։ Մենք մոռանում ենք, որ ես իմ աշխատանքը, իմ ընտանիքը, իմ տունը, ամեն ինչը Աստված է տվել։ Տեր ջան, քո ձեռքերի մեջ եմ տվել իմ կյանքը, ամեն ինչը, ես քեզանով եմ ապրում։ Ու ինչ էլ լինի, ես այդ դժվարությունը, նեղությունը Աստծո ձեռքից կընդունեմ, հենց Աստծո ձեռքից ընդունես օրհնությունը լինի։ Հիմա այս մարդի կովին նայելով կասեն, արա այս ինչ մարդ է, այդքան Աստծուն պաշտեց, հլսրա վիճակը, երեխեքից զրկվավ, ամեն ինչից զրկվավ, այս ինչ վիճակ, այս ինչ մեղք է գործել։ Բայց խեղճ հովը ինքը չգիտեր, իր մեղքի արդյունքը չէր, որ ինքը տես եղավ։ Երկնքում մեծ պատերազմ էր տեղի ունեցել։ Եվ հովը, եւ Աստված էլ ասում է, ես ձեզ ոչ թե Աստված է մարդուն տանում փորձության, այլ թույլ է տալիս այդ փորձը, թույլ է տալիս, որպես փորձ այդ փորձությունը մեր վրա հասնի։ Հենց այս փորձության մեջ է, սիրելի քույր եւ եղբայր, երևում մեր իսկական հավատը։ Ուրեմն դու, որ նեղություն ես ունենում, միշտ հիշի, այդ նեղությունը վաղը մեծ օրհնություն է քո համար լինելու, եթե համբերությամբ դուրս գաս այդ նեղությունից։ Այդ նեղության մեջ քո հավատքն է զորանում, դու ավելի մեծ ու ավելի ընտիր, ավելի կատարյալ մարդ ես դառնում։ Եվ վերջում վերջացնելով, երբ որ դու գնաք հովի գիրքը կարդաք ամբողջությամբ, վերջի հատվածը այդ արդյունքի բան ասում, ասում Աստված տեսնելով հովի ես հավատարմությունը, ի՞նչ անում, կրկնա պատկում է իր ունեցվածքը։ Այն վաղ, եթե 7000 անասուն ուներ, 7000-ի կրկնակին ինչքան է անում, 14, եթե 7 հատ երեխա ուներ, քանի հատ անում, 14 հատ երեխա, բայց ասում է 7 հատ, բա ոնց է կրկնա պատվել, ապրես, 7-ն էլ երկնքում էին, եվ այդ երկնքիներին Աստված մեռած չի համարում։ Ուրեմն տեսնում ենք, որ շատ սքանչելի բան է տիրոջը հավատարիմ լինել, սիրելիներ, Աստծո առջև կատարյալ, արդար, աստվածավախ և չարությունից հետ քաշվել, այս 4 բանը խնդրում եմ, որ մեր կյանքի մեջ միշտ լինի, սիրելիներ, միշտ, թող Տերը մեզ օրհնի, պահպանի, ամեն անգամ Աստծո առջև կանգնելու, Աստծուն զոհ մատուցելու, և կյանքի դժվարություններ լինեն, նեղություններ լինեն, միշտ Աստծո ձեռքից ընդունելու և Աստծով հաղթելու շնորհք ու ողորմություն անի ամենքիս, ամեն։